Հակիրճ ձեռնարկ, թե ինչպես դիտել Arm Comedy-ի նոր եթերաշրջանը։ Հարմար տեղավորվում եք աթոռի վրա։ Այդքան հարմար չէ, հարմարը։ Հարմար տեղավորում եք ուտելիքը։ Հեռախոսը դնում ենք անձայն վիբրացիայի վրա։ Թեկուզ։ Ամեն թողարկումից առաջ խուսափում եք լուրերից, կայքերից, թերթերից, որ սպոյլ չլինի։ Եվ իհարկե յուրաքանչյուր ամիս աշխատավարձի 10% ուղարկում եք մեզ։ Վերջինը պարտադիր չի, վերջինը։ Չնայած լավ կներ, գոնե 5%-ը։ Arm Comedy-ն վերադառնում է սեպտեմբերի 13-ին։ Ամեն երեքշաբթի եւ ուրբաթ Arm News-ի եթերում։ Լիսկա կնենք, հա՞։ Էս նոր, հա՞։ Էս նոր, հա՞։